Որևէ կերպ չեմ կարողանում հասկանալ Ռոբերտ Քոչարյանի որդու Լևոնի ամբարտավան պահվածքը, որը հասել է իր գագաթնակետին։ Մեզանից թալանված փողերը սրան թույլ են տալիս գրառումներ անել սոցիալական հարթակներում, որը Իլուր աշխարհի հեգնելով վարչապետին փորձում է ցույց տալ նրա անճարակությունը։ Արա, այդ չկայացած գոյակցություն։ Ես հասկանում եմ, որ դա սրակվել ես հորդվոքով, և նման դեպքերում պատվախնդությունը համոզված եմ նոր զոհի պատճառ կհանդիսանար։ Զուր օրինակ Պողոս Պողոսյանը, որը մտերմական Պրիվետ Ռոբի համար սեփական կյանքով փոխհատուցեց։ Այդ չկայացած տհաս, դու մի մոռացիր այն փաստը, որ այդ նույն մեծահոգի մարդու բարոյականությունն է, որ դուք հորդ հետ միասին դեռ գոյություն ունեք, թե մեզանից թալանված փողերը քեզ թույլ են տալիս, որ հեգնանքով խոսես։ Ի դեպ, քիչ մնաց, նույն վարչապետի և հասարակության ձեռած վերադառնալու եք ելման կետին, հայտնվելու եք այն աղքատության շեմին, ինչպիսին հայրդ մուտք գործեց քաղաքականություն։ Քեզ, այ տղա, հորդորում եմ չափերիդ մեջ մնալ և զգուշանալ կարմիր գծերը հատելուց։ Իրավապաշտպան Սամվել Մկրտչյան։